Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, Տիկին Նախդելյան, ես նախ եւ առաջ ուզում եմ ասել, ինչքան հասկանում եմ առաջին ընթերցման ներկայացված նախագծերները հետեւյալներն են. Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքը, այո, դատական ակտերի հարկերի կատարման մասին օրենքը, եկամտային հարկի մասին օրենքի փոփոխությունը, հարկերի մասին փոփոխությունը, օրենքը հիմնադրամների մասին, որ մենք արել ենք դիտողություն իմաստիված փոխում են, որովհետև այն չէր համապատասխանում հիմնադրամներին, ինչքան ես ստայեմ հասկանում։ Այո, ճիշտ եմ ասում, թե ոչ։ Շահոթարքի մասին օրենքը, պետական տուրքի մասին օրենքը, անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը և սնանկության մասին օրենքը, ճիշտ է, թե ոչ։ Ճիշտ է։ Հիմա, եթե մենք գումարում ենք այս բոլոր օրենքները, իրանք հայելաբար արտացոլում են այն հիմնական օրենքը, որը չգիտես ինչու անվանում ենք, թե հիմա երկրորդ ընթերցումով է գնում, և դա հետևյալ օրենքն է. Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին և կամ առողջության պատճառված վնասների հատուցման մասին օրենքն է։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ես չգիտեմ, դուք ինչպես եք դա տարբերակում, պարոն նախարար, անցյալ անգամ ելույթին ես ֆունդամենտալ դիտողությունները մարի ժամանակի սղության պատճառով գրավոր չեմ ներկայացրել։ Եստեղության այս նոր փոփոխություններից հետո ես վերջում եմ բոլոր օրենքները, մեր պրոբլեմները խորանում են, այլ ոչ թե չեն խորանում։ Ես անցյալ անգամ ասացի, որ միշտ համապատասխան ձեռքով պետք է բռնել համապատասխան ականջը, այլ ոչ թե թարս բաներ անել։ Դուք կառավարման համակարգ ներմուծում եք մի թարս համակարգ, որը կարող է ունենալ անկանխատեսելի հետևանքներ։ Ուստի, քանի որ մենք դեռ մի հատ էլ ելույթ ունենք երկրորդ ընթերցումի ժամանակ, այնուամենայնիվ թույլ տվեք մեր ուշադրությունը բևեռել այդ հարցերի վրա։ Բնականաբար պատգամավորների մոտ հարցը ծագում հետևյալը։ Առաջին, ըստ էության, դրամաշնորային վճար կամ հարկ, դրանք նույն բաներն են, վճարը կամ հարկը պետական բյուջե մուծվող պարբերաբար կրկվող անհատույց գումար է, խոսքը վերաբերում է հարկի մասին, և եթե խոսքը վերաբերում է հարկի մասին, ինքը որպես հարկ էլ պիտի տնորինվի, տիրապետվի և օգտագործվի, մասնավորապես, ոնց կարող է հարկը հավաքի մեկը, բայց ընդեղ ստեղծվի խորհուրդ, ենթարենք, կենտրոնական բանկ ունենա 3 անդամ այդ խորհուրդում, ի՞նչ գործ ունի կենտրոնական բանկը հարկերի հետ, ո՞ն է տրամաբանությունը, կամ ստեղծում ենք ներդրումային ֆոնդ, բարի բունի իմաստով, բացեք օրենքի հիմա ձևափոխելուց հետո դա դարել է կարծեմ 22-րդ հոդվածը, հեսա նայեմ մի րոպե, 20-րդ հոդվածներ, հեսա, ոնց կարող է ներեցը 20-րդ հոդվածը։ Որ օրենքի, պարոն Բագրատյան, 20-րդ հոդվածը որի օրենքն է։ Այդ հին օրենքի, բայց դա արտացոլված է առաջին ընթերցման տվող այդ բաների մեջ։ Ես ոնց տարանջատեմ, դու կարողանում եք տարանջատել, ես չեմ տարանջատում, չեմ կարողանում տարանջատել, որովհետև ինձ համար այդ բոլորը մի բան է, հասկանում եք, բնականաբար, խոսքը սովորական ներդրումային ֆոնդի մասին է, որտեղ գոյություն ունի ռիսկ, բայց որի վերաբերյալ սնանկության բանը հատուկ օրենքով պիտի լինի, այսինքն դա չի կարգավորվելու սնանկության մասին այն նորմերով, որոնք այսօր կիրառվում են կառավարության կամ դատական համակարգի կամ էլ կենտրոնական բանկի կողմից։ Սրանք առաջացնում են մտահոգություններ, սրանք առաջացնում են ինձ մոտ հարց, իսկ ինչի է պետք երկրին այսպիսի օրենքը։ Ես ուզում եմ հասկանամ, որ ինձ պատասխանեն, իսկ ինչի չգնացիք եկամ տարկի լողացող սանդղակին, գոյություն ունի բյուջե, իր համակարգով, ում տա փող, ում չտա, գոյություն ունի սոցապմինիստրություն, ինչի չեք գնում այս համակարգով։ Եկամտային հանգի սանդղակը սահմանել 23%, ամեն տարի բյուջեն սահմանելով, նկատի ունենալով պատերազմական գործողությունների ընթացքում այդ տարի արդեն որպես փաստ դեպքերի քանակը հայտարարել 23.2, 23.1.5, 23.5, ինչ ներդրումային հիմնադրամ։ Հաջորդը, այսա արդեն նորից առաջին ընթերցման օրենքներում կա այս փոփոխությունը։ Լսեք, կառավարությունը հայտարարում է, որ ինքը ստեղծում է սուվերեն հիմնադրամ երկիրը զարգացնելու համար։ Դա եղել է կառավարության ծրագրի հիմնական կետերից մեկը, կառավարությունը անդադ այստեղ կներեք, նույնիսկ մի փոքր գլուխ է գովել, թե ես սա անելու եմ, բա այս ֆոնդի մասին հայտարարություն անելուց հետո, սուվերեն հիմնադրամի մասին, դուք ստեղծում եք այսպիսի հիմնադրամ, որ այսպիսի արտոնություններ ունի, բանակ աշխատի, դրա համար ենք ասում ենք, այսօրվա իշխանությունները, կառավարության ներկայացուցիչները շատ հաճախ սիրում են ձախձեռով բռնել աջականջը, չի ստացվելու։ Կառավարման տեսությունը ունի իր դաժան պահանջները,
Բերելեք օրենք, օրենսդրական նախագծերն իր փոփոխություններով, ճնշում եք, իրոք ճնշում եք, եւ արկային օրենսգիրքը, որն օրենք ընդունե, ճնշում եք սուվերեն հիմնադրամի մասին, ծրագիրը, որը քվեարկվել ընդունվել է, հասկանում եք, այս բոլորը չի կարող աշխատել, սա խնդիր է, մեծագույն խնդիր, եւ ինչու է այս լուծումը, անհասկանալի է, ձեզ պետք է խնդիր սոցիալական հարց լուծելու համար, մենք ասում ենք ճանապարհ, գոյություն ունի ճանապարհ, ճիշտ ճանապարհ, շնորհակալություն։